հանուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն չար եւ շնացող ազգը նշան է փնտրում մի օր սիրելիներ մի աթեիստ մոտենում է շատ հավատքով մի մարդու եւ ասում երբեւե մտածել ես ասում է որ հանկարծ մեռնեք ու պարզի որ դրախ չկար այդ ամենը սուտ էր ոչ մի բանի համար եք ապրել Հավատացյալն ասում է, «Իսկ դու մտածել ես, եթե դու մեռնես ու պարզվի, որ դժոխք կա, այդ դժոխքի մեջ պիտի տանջվես, ինչ պիտի անես»։ Ասում է, «Դե հույս ունեմ, որ չի լինի այդ դժոխքը»։ Դե ասում է, «Տեսնում ես իմ ու քո տարբերությունը, դու հույս ունես, որ չի լինի, ես հավատում եմ, որ կլինի դրախտը և ես այնտեղ կլինեմ»։ Ահա այսպիսի իրավիճակ էր, երբ այսօր առավոտյան Փարիսեցիները մոտեցան Հիսուսին փորձելու նմատադրությամբ եւ հարցրեցին. Ինչ նշան ցույց կտաս մեզ, ինչ հրաշք կգործես, որ մենք հավատանք։ Եվ Հիսուսը ասում է, չար եւ շնացող ազգը նշան է փնտրում, նրանց այլ նշան չկա, քան հովնան մարգարեի նշանը։ Երկու բնորոշում է տալիս Հիսուս այն մարդկանց, ովքեր Աստծուն փնտրում են նշանների կամ հրաշքների համար։ Եվ այս Օրինակը նաև մեզ է վերաբերում, մենք ինչպես ենք տիրոջը մոտենում, իբրև փորձիչներ ենք մոտենում, իբրև հարցաքննողներ ենք մոտենում, թե հարազատ մեկի ենք մոտենում, վստահ լինելով, որ իրեն մոտենալով մենք ամեն ինչ կստանանք։ Եվ տեսեք, ասում է, չար և շնացող։ Ինչու է չար կոչում, որովհետև նրանք Աստծո դեմ էին դուրս եկել, ինչպես Հովանուավետարանի մեջ ասում, լույսը եկավ աշխարհ, բայց մարդիկ լույսը չսիրեցին, խավարն ավելի գերադասեցին, եկա բնակվեց յուրայինների մեջ, բայց յուրայինները նրան չճանաչեցին, չուզեցին ընդունել Հիսուս Քրիստոսին։ Ամեն օր ապրելով իրենց մեջ, ցույց տալով այն ամեն ինչ, որ կատարվում էր, դրանք բոլորը միայն կարող էր Աստված անել։ Եվ ինչու է բերում Հովնան մարգարեի և Նինևացիների օրինակը, սիրելիներ։ Երբ որ Հովնան մարգարեին գնաց Նինվե քաղաք, որևէ հրաշք չգործեց, միայն ասեց, որ եթե չապաշխարեք, կգույ պիտի կործանվեք, պիտի ոչնչանայք։ Եվ մարդիկ հավատացին Հովնանի խոսքին։ Հիմա Հովնանից ավելի մեծ մեկը կա, որ հրաշքներ գործեց, կույրերը տեսան, խուլերը լսեցին, կաղերը քայլեցին, անդամալույսները բժշկվեցին, մեռելներ հարություն առան, բայց այս մարդիկ շարունակեցին չար մնալ, որովհետև իրենք Աստծո դեմ էին պայքարում։ Եվ իրենց ամբողջ նպատակը Քրիստոսին մերժելն էր։ Եվ իրենք ամեն հարցադրում անում էին, որպեսզի Քրիստոսին նվաստացնեին, ասեին, որ դու Աստծո որդին չես, և դու չես կարող մեր կյանքի մեջ որևէ փոփոխություն բերել։ Այնպես էլ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր անհատ, երբեմն այս մոտեցումը մոտենում Քրիստոսին, անպայման հրաշք սպասելով, որ եթե ես քեզ աղոթեմ, եթե ես քեզ խնդրեմ, որևէ բան քեզանից ուզեմ, դու պիտի տաս, եթե չտաս, ուրեմն դու գոյություն չունես։ Ինչպես որ ուսուցիչը մի օր դպրոցում ասում է, «Երեխաներ, Աստված չկա, չհավատակ, Աստված գոյություն չունի»։ Եվ դառնալով ամբողջ դասեր ասում է, «Դե հիմա երկինք նայեք և Աստծուն ձեր միջնամատը ցույց տվեք»։ Բոլոր երեխաները բարձրացնում են, մեկը չի բարձրացնում, ասում են, «Տղա, դու ինչու չբարձրացեցիր»։ Ասում է, «Եթե Աստված չկա, ում համար ենք այդ մատը բարձրացնում»։ Այնպես էլ մեր կյանքի մեջ մենք ապրում ենք այնպես, կարծես Աստված մեր կյանքի մեջ ներկա չէ, և մեր ամեն օրը, մեր կյանքի ամեն ապրած օրը երբեմն Աստծո դեմ գործվող չարիք է, որովհետև լույսը, որ տրված է մեզ բարին գործելու, սիրելու, հաշտության մեջ ապրելու, հակառակը մենք վեճերի, կռիվների, անտարբերության, ատելության ու թշնամանքի մեջ ենք ապրում։ Ամեն օրը, որ տրված է մեզ տիրոջ հետ ապրելու համար, մենք տիրոջը թողնում ենք, ուրիշ մեկի հետ ենք ապրում։ Մենք ուրիշ մեկին ենք փնտրում և նրա մեջ ենք գտնում կամ փնտրում մեր խաղաղությունն ու հանգստությունը։ Բայց առանց տիրոջ երբեմն հնարավոր չէ գտնել այդ խաղաղությունը ապրել։ Եվ տեսեք, երկրորդ բնորոշում ասում է, «Շնացող ազգ» նշանակում է դավաճան ազգ, և Սաղմոս 2-ն ասում է, նրանք շների պես անդադար պիտի փնտրեն ու պիտի հաչան։ Դավաճան մարդուն շան հետ են համեմատել։ Շնացող մարդը, երբ որ ֆիզիկապես շնանում է, այլ բան է, բայց ավելի վտանգով, որ մարդը հոգևոր շնության մեջ է, հոգով է դավաճանում ոչ միայն իրեն, այլև իր արարչին, ոչ միայն իր տիրոջը, այլև երկնքի արարչին է դավաճանում։
Եվ շնացող ազգը միշտ փախնում է իր տիրոջից, այն մարդու պես, ով միշտ խուսափում է իր պարտականությունները կատարելուց, այն մարդու պես, որ գիտի ով է իր տերը, ում է պատկանում այս ամենը, բայց փորձում այնպես անել, կարծես թե այդ մարդը չկա։ Եվ երկրորդ օրինակը բերում է թագուհուն, որ ասում է հերից եկավ Սաբայի թագուհին, Սողոմոն իմաստունին լսելու, բայց այստեղ Սողոմոնից ավելի մեծը կա։ Եվ թե նինվեացիները, եւ թե մյուսները պիտի մեզ դատապարտեն, որովհետեւ նրանք չգիտեին, առանց որևէ հրաշքի հավատացին միայն Հովնան Մարգարեի խոսքը լսելով, որ եթե չավաշխարեք, պիտի կործանվեք։ Եվ վերջում Հիսուս պատմում է իղս դևի օրինակը, որ երբ որ մեկի միջից դևը դուրս է գալիս, այդ մարդը իրեն մաքուր չի պահում, սա գնում պտտվում, ասում է 5 տունս ավելի լավն էր, եւ գնում իր հետ վերցնում է 7 ավելի սարսափելի դևերի, եւ ասում գալիս բնակում այդ մարդու մեջ, եւ սրա վիճակ ավելի վատ է լինում, քան նախկինում էր։ Երբ որ Աստված իր որդուն ուղարկեց աշխարհ, նպատակը մեկն էր, որպեսզի մեզ ազատեր, եւ իր որդին էլ իր կյանքը տվեց մեզ համար, եւ մեզ մեջ շնոր արեց, ազատագրեց մեղքի գերությունից, մեղքի իշխանությունից, եւ մեզ ազատություն տվեց։ Եվ այդ ազատությունը մենք չիմացանք ինչպես ենք օգտագործում, ինչպես որ վայրու կենթանին, երբ որ պահում ես վանդակի մեջ եւ նրան բաց ես թողնում որոշ ժամանակ հետո, ինքան դադար այնքան է վազում, ինչեւ սիրտը տարակում է ու սատկում է։ Այնպես էլ մարդը, երբ որ միշտ գերության մեջ պահված էր, ազատություն տրվեց, մարդը չգիտակցեց իր ազատության սահմանները որտեղ են վերջանում, ոչ թե ինչ որ մեկը պիտի այդ սահմանը քեզ համար դնի, այլ այդ սահմանը դու ինքդ ես դնում, որովհետեւ ինչպես Պողոս Սարաքյալն ասում, մենք ասում ենք, մեզ ամեն ինչ կարելի է, մեզ ամեն ինչ թույլատրված է, բայց ամեն ինչ չէ, որ մեր հոգու փրկության համար է։ Մեզ ամեն բան կարելի է, ոչ մի բան Աստված մարդուն չի արգելել, թողել է ազատ, բայց դու պիտի հասկանաս այդ ազատության մեջ, որն է քո հոգին սպանում, որն է քո հոգին ապրեցնում։ Եվ տեսեք դավաճանությունը, շնության այդ համեմատը, որ հոգևոր շնություն, այսօր մարդիկ աշխարհի մեջ հոգևոր շնության մեջ են ապրում, եւ այդ շնությունից էլ բխում է նաեւ չարությունը մարդու, որովհետեւ ինքը մարդը Աստծուց չի վախենում, երկյուղ չունի եւ չի ամաչում մարդկանցից, ինքը կարող է եւ դավաճանել, եւ չար լինել, եւ ատելություն սերմանել իր կյանքի մեջ։ Մի օր մի թագավոր, որ շատ հպարտ էր, ինքն իրան ամեն ինչի տեր էր կարծում, գնում է մի ճգնավորի մոտ, ասում է, ինչ կուզես, որ տամ քեզ, ինչ որ խնդրես, ես քեզ կտամ։ Ասում է, դե հավիտենական կյանք եմ ուզում, չթարամող երիտասարդություն եմ ուզում, անմահություն եմ ուզում, եւ դրա հետ մեկտեղ իմաստություն ու սեր եմ ուզում։ Ասում է, բայց ես դրանք չեմ կարող տալ, դրանք ես չունեմ։ Ասում է, բա դու ով ես, որ եկել ես ինձ առաջարկում, ես ինչ որ կուզես կտամ, գնա, ես ով որ կտա, ես գիտեմ ումից կուզեմ։ Մեր կյանքն էլ այսպես գալիս են, այս թագավորի պես մարդիկ, մարդուկներ, եւ մեզ առաջարկում են, ինչ ես ուզում, որ մենք տանք։ Մենք խաբվում ենք, որ մեզ կարող են անչափ հարստություն տալ, որ այսօր մարդիկ կարող են վիրահատության, բժշկության միջոցով անդադար երիտասարդանալ, բայց չգիտեն, որ անպայման պիտի մեռնեն։ Մարդիկ ուզում են անդադար իմաստություն սովորել, կարդում են, գիտեն, թե դեռ ավելին կա, բայց այդ իմաստությունը դեռ խելացի նշանակ էլ չի նշանակում։ Խելացի լինել չէ սա, շատ գիտելիք ունենալ դեռ իմաստուն ապրել չէ։ Աշխարհի բոլոր չարիքները այդ չակերտավոր իմաստուններից են մեզ եկել, որտեւ այդ գիտելիքը կուտակել, հետո ատելության մղումով չար բան են արել մարդկանց դեմ, մեկ ատոմային բոմբ է ստեղծել, մեկը ուրիշ ռումբ է ստեղծել, եւ այսօր մարդիկ իրենց իմաստությունը գիտելիքը դնում են, զենք են արտադրում։ Դրա փոխարեն, որ աշխարհի մեջ մարդիկ միլիոնավոր ջրի կարիք ունեն, հացի կարիք ունեն, սննդի կարիք ունեն, հագուստի կարիք ունեն, այս ամենը թողած մարդիկ զենք են արտադրում իրար ոչնչացնելու համար։ Ինչու? Որովհետև Աստծո դեմ են գործում եւ միշտ դավաճանության մեջ են։ Եվ քանի մարդը Աստծո դեմ գործում է, արարչի դեմ է դուրս եկել, ապստամբ է, նա երբեք խաղաղություն չունել այս կյանքի մեջ։ Դրա համար Հիսուս ասում է, ձեր վախճանը ավելի վատ պիտի լինի, քան նինվեացիների կամ մյուսների, որովհետև նրանք չգիտեին Աստծուն, չէին ճանաչում, բայց մեն Հովնան Մարգարեի խոսքը լսելով հավատացին։ Սոդոմ Գոմորի ժողովուրդը չգիտեր, որ արվամոլության, միասեռականության համար Աստված կրակ պիտի թափի, բայց մենք գիտենք, որ ինչ է եղել, բայց մենք շարունակում ենք այդ մեղքերը քարոզել ու այդ մեղքերը պարտադրել մարդկանց։
Մենք գիտենք, որ խափեությունը լավ բան չէ, բայց բոլորը իրար խափում են. Ամուսինը կնոջը, կին ամուսնուն, զավակը ծնողին, ղեկավարը իր ենթական, ենթականն իրենց ղեկավարներին. Բոլորը խափում են. Գիտեն, որ այդ խափեությունը մի օր կործանում պիտի բերի, բայց շարունակում, որովհետև բոլորը այն աթեիստի պես հույս ունեն, որ պատիժ չի լինելու, նրանք չեն պատժվելու, հույս ունեն, որ դժոխք չի լինելու. Բայց երբ որ հավատում են մեկը, որ դրախտը կա, մենք այդ դրախտի համար հակառակն ենք ապրում. Նեղության մեջ համբերում ենք, եղբայրասիրության մեջ հաճելի ենք անում այդ ամենը, պարզ սրտով ենք անում, զվարթերես ենք անում, հիվանդին, տնանկին, աղքատին այցի ենք գնում, որովհետև գիտենք, որ այս ամենը երբ որ անում ենք, մեր հավիտենական կյանքի համար է։ Թող Տեր օրհնի բոլորի, սիրելիներ, խաղաղության մեջ պահի, որ այդ ոչ թե հույսով, որ մի օր հույս ունենանք կլինի, այլ հավատքը մեր չկորցնենք եւ այլ նշաններ չփնտրենք։ Որևէ նշան այս աշխարհի մեջ, հրաշք այս աշխարհի մեջ, միայն հավատքից է ծնվում, առանց հավատքի որևէ նշան մեր կյանքի մեջ չպիտի լինի։ Եվ երբ որ դուք հետ դառնաք, ձեր կյանքը նայեք, կտեսնեք, ինչպես որ մեքենան, որ գնում են, մենք դիմաց ու ապակուն նայելով ենք գնում, բայց մեր հետևը տեսնում ենք այն փոքրիկ հայելիով, թե ինչ ճանապարհ ենք անցել, ինչ դժվարություններ, ինչ ոլորաններ ենք հաղթահարել, այնպես էլ կյանքն է, որ դու հավատքի հայելու մեջ նայում ես, տեսնում ես, թե ինչքան նշաններ Աստված քեզ տվել, քանի առիթ է տվել հետ դառնալու, բայց դու չես անդրադարձել, որ սա Աստված է քեզ հուշում, եւ այնպես արեք, որ այդ ամեն անգամը տված այդ հնարավորությունները հետոյով չհասկանաք, այլ կարողանաք ներկայի մեջ տեսնել, ապրել, որպեսզի հավիտենական կյանքի մեջ փառավորենք Տիրոջը, այժմ և հավիտյանս, հավիտենից, ամեն։